Հայաստանի Հանրապետության նախագահ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանը հունվարի 28-ին մասնակցել է Պաշտպանության նախարարության Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի բացման հանդիսավոր արարողությանը, որին ներկայ են նաև Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարները, զինված ուժերի բարձրագույն ղեկավար կազմը, գերատեսչությունների ղեկավարներ, ինչպես նաև Հայաստանում հավատարմագրված դեսպաններ, օտարերկրյա բարձրաստիճան հյուրեր, գիտության և կրթության ոլորտի ներկայացուցիչներ։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը եւ Պաշտպանության նախարարության դրաստամատ Կանայանի անվան ազգային ռազմավարական հետազոտությունների ինստիտուտի պետ գեներալ-մայոր Հայկ Քոթանջյանը նախագահ Սերժ Սարգսյանին ներկայացրին համալսարանի նորակառույց մասնաշենքի հնարավորությունները, նորագույն համակարգչային տեխնիկայով հագեցած լսարանները։ Պետական դրոշի ներս բերմամբ և պետական օրհներգի կատարմամբ մեկնարկեց համալսարանի բացմանը նվիրված հանդիսավոր նիստը, որի սկզբում զեկույցով հանդես եկավ քաղաքական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, գեներալ-մայոր Հայկ Քոթանջյանը։ Հանգամանորեն անդրադառնալով դրաստամատ Կանայանի անվան ազգային ռազմավարական հետազոտությունների ինստիտուտի հիման վրա ստեղծված Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի ստեղծման պատմությանը, հաստատության առջև դրված խնդիրներին ու նպատակներին, կազմակերպական կառուցվածքին և զարգացման հեռանկարին։ Համալսարանի ստեղծումը 11-ամյա բարդ բազմափուլ գործընթաց էր։ Դրա հաջողության երաշխիքն էին նախագահ Սերժ Սարգսյանի և Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի մշտական աջակցությունն ու հովանավորությունը։ Համալսարանի ստեղծման ծրագրին նրան ցուցաբերած բազմամյա աջակցությունը ամենայն ակտերևությամբ կատարվում է, թե Հայաստանի պաշտպանական համակարգի զարգացման գործում որքան մեծ նշանակություն է տրվում խելացի ուժի առաջնորդման։ Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի ստեղծման նախագիծը 2004-2015 թվականների ընթացքում մշակվել և փորձաքննվել է Հայաստանի Հանրապետության և Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջատար գիտակրթական ու պետական հաստատություններում։ Տարածաշրջանում նմանաբնույթ միակ համալսարանի նպատակն է պետության ռազմաքաղաքական ղեկավարության համար պաշտպանական անվտանգային հետազոտությունների կատարումը և դրանց արդյունքում ձևավորված նյութերի դասավանդմամբ նոր սերնդի առաջնորդների պատրաստումը, վերապատրաստման դասընթացների, մագիստրոսական կրթության, ասպիրանտուրայի և դոկտորանտուրայի միջոցով։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը ողջունելով ներկաներին նշեց, որ համալսարանը պաշտպանության առանցքի շուրջն է համախմբելու պետության պաշտպանական անվտանգային միջգերատեսչական մտավոր փորձագիտական ներուժը։ Համալսարանը ստեղծվում է միջազգային առաջատար փորձի ուսումնասիրման և դրա Հայաստանում տեղայնացման արդյունքում։ Այս համաձայնագիրը ցանկանային գծել, որ մենք բարձր ենք գնահատում համալսարանի ստեղծման գործում մեր դաշնակիցների և գործընկերների աջակցությունը։ Նախարար Օհանյանը վստահություն հայտնեց, որ Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանը կարող է Հայաստանի Հանրապետության դաշնակից և գործընկեր պետությունների համար դառնալ խելացի ուժի վրա խարսխված ակադեմիական ձևաչափով անվտանգային պաշտպանական հիմնախնդիրների շուրջ երկխոսության կարևոր միջազգային հարթակ, նպաստելով տարածաշրջանում կայունության և անվտանգության ապահովմանը։ Նախարար Օհանյանն ի շնորհակալություն հայտնեց համալսարանի ստեղծման գործում էական ներդրում ունեցած ամերիկացի և ռուս գործընկերներին։ Ինձ համար մեծ պատիվ է այստեղ լինել այս հիշարժան օրը։ Ակադեմիական այս հաստատությունը կլինի այն վայրը, որտեղ տեղի կունենան առաջնային մարտահրավերների վերաբերյալ քննարկումներ և հետազոտություններ։ Շնորհակալ եմ Հայաստանի նախագահին, պաշտպանության նախարարին, իմ գործընկերներին, գեներալ Քոթանջյանին այս նախաձեռնությունում ինձ ներգրավելու համար։ Ես նույնպես շնորհակալություն եմ հայտնում և ողջունում եմ Հայաստանի նախագահին և պաշտպանության նախարարին։ Դեռևս 2004 թվականին եմ առաջին անգամ հանդիպել գեներալ Քոթանջյանին, պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի ստեղծումը հիրավի մեծ գործ է։ Այս համալսարանի ստեղծումը կարևոր քայլ է թե Հայաստանի անվտանգության ամրապնդման և թե գիտակրթական զարգացման համար։ Նիստի ավարտին, Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի ստեղծման գործում ունեցած ավանդի համար նախագահ Սերժ Սարգսյանը Հայաստանի Հանրապետության պետական պարգևով երախտագիտության մեդալով պարգևատրեց պրոֆեսոր Ջեյմս Քիգլին, գեներալ-լեյտենանտ պրոֆեսոր Թեդ Օլստրոմին, քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ալեքսանդր Նիկիտինին և հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար ՀԱՊԿ գիտակ-փորձագիտական խորհրդի նախագահ գեներալ գնդապետ Նիկոլայ Բորդյուժային։ Համալսարանի բացման հանդիսավոր արարողությունից հետո գեներալ-մայոր Հայկ Քոթանջյանը պատասխանեց լրագրողների հարցերին։ Այս համալսարանը իրենից չի ներկայացնում ուսուցչական համալսարան։ Սա հետազոտական համալսարան է, որի յուրահատկությունը նրանում է, որ ստեղծվում է սկզբից համակարգած ինտելեկտուալ հետազոտական ռեսուրսը,
Հետազոտողները վարժվում են, որտեղ իրենց պրոդուկտները, արգասիքները փորձաքննվում են շատ պահանջկոտ միջավայրերում, որոնց մասնակցում են նաև արտասահմանյան գործակիցներ, և հետո այդ արգասիքը տեղափոխվում է կրթությունը։